Բան ակում, արագացոտ մի մարզից 19 գրագիտություն չունեցող զինծառայող կա։ Այս գրագիտությունը գրագիտ չի նշանակում։ Գրել կարդալ չի։ Անունը բանը։ Իրոք։ Անունը բանը։ Իհարկե։ Դե թունի բացում կա։ Պաշտպանության նախարարն է գրել, ափսոս այդ նախարարը։ Կարո՞ղ է ինքը գրագիտության տակ ուրիշ բան հասկանում։ Չի կարող, որտեղ իմ նամակում գրված է այն զինծառայողների թիվը, ովքեր լավ էլի պարում արսպետ, չի կարող պատահել, ուրեմն հետ հիմա զանգեց Երանոյանին տղաս։ Այո, ես կտամ ձեզ, ես ահուստատն եմ վերցրել, անպայման կտամ, նախորդ տարվանն էլ կտամ որտվել, ամեն տարի ես պաշտպանության նախարարից ուզում եմ։ Եվ այս երեխաների, այս երիտասարդների պաշտպանության նախարարությունում նորից փող են ծախսում գրել կարգավիճակը։ Հարց կարելի է կամ մարզպետի գնահատման չափանիշների մեջ կա պարտոցից դուրս մնացած երեխաների հարցը։ Դա մարզպետը պարտավոր է հաշվել։ Միացեք, չկա։ Եթե այդպես լիներ, մեր պարտպետների գնահատման բանը լավ էլի չներ։ Չէ։ Մարզպետի գնահատման չափանիշները գիտեք ո՞ն է։ Կառավարության կողմից դուրս մնացած 8 հոգի են, թե 10 են, թե 3 են, կապ ունի մարզպետի գնահատականի համար։ Չէ։ Գիտեք պատասխանը։ Նախորդ հարցաշարում կար այդպեսի բանը։ Ո՞ր նախորդը, դուրսյան նախարարությունը ուղարկել էր, չէ՝ այս բոլորներ ես դրա մասին եմ ասում։ Ուրիշ բան եք ասում։ Մարզպետի նախարարությունը, իրանք էլ այո, մարզպետի նախարարությունը։ Հա, դեռ մեկ անելու բան չունենք, եթե կարևորում են, ապա անելու բան ունենք։ Դրա հետ կապված եւ կրթության նախարարին և վարչապետին հրապարական նամակ ուղարկեցի, որ ո՞նց է գնահատում մարզպետին, մասնավորապես այսինչ մարզպետին բացեցման շանը, եւ որ դա այնտեղ այսքան մարզ պարտոսից դուրս կա։ Ուրեմն մենք տրամադրել այդ մարզանց, այո, հնչում եմ, եւ ոչ միայն դա, այլև քրթության առանձնահատկությունը, հաշմանդամ երեխաները։ Դե զանգարարի։ Ուզում եք այդ կրթության չափը։ Ես չեմ պատճառում։ Այո, բայց դուք 25 մարդ։ Այո, այո։ Մեծ պաշտպանության նախարարության։ Ես ահուսյակն եմ վերել ըստ մարզերի որ հանել, բայց պաշտպանության նախարարի գրիչը անպայման։ Սիրո, հասկանամ թե բան է, վերջ է, որ ասում եք։ Ինքն է վերել, բնը գրանցություն չունեցող զինվորների դեպքում։ Ինչ են իրանք հասկանում դրա տակ։ Այդքան վստահ։ Գրեթե կան հայ երեխայ, Հայաստան ծնված մեծացած, բայց հայերեն գիտակցած չի։ Հասեցի։ Չեմ կարծում։ Չէ, դուք ինձ վստահ բացեցիք, եթե հետաքրքրի սա, հա։ Եթե լի չափ։ Եվ դու շատ կարող ես ամենը։ Հարավի մամա պապա չգիտի գրել կարդալ։ Ես տարի առաջ դու ուտել չի գտնվանակ։ Այդ ես բացեմ, էլի դա։ Բայց այո, կտամ բանը, մի սյունյակ ինքն ավելացեց պաշտպանության նախարարին։ Այսպեսի սյունյակը ավելացեց։